Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Անահիտ դիցուհուն վերագրվող բրոնզե արձանից պաշտպանված գլուխը և ձեռքը պատմական հանդիպում ունենալով մեր մայր թանգարանում պահպանվող 6000 տարի ներկայացնելու հետ։ Այս պատվավորացով ուզում ենք բացված համարել ցուցահանդեսը պաշտոնապես և սիրով գրավել ձեզ դիտելու։ Սարձանը 21 անգամ ես հնարավորություն ստեղծեց ցույց տալու մեր մշակույթում կարգեր ավանդիկների շարունակականությունը։ Երեք ո՞վ առաջ են հավես դեր։ Ես։ Ո՞վ առաջին է։ Մենք տարբեր գրավոր աղբյուրներից գիտենք, որ Անահիտի տաճարը կլոր տարույց է եղել և կենտրոնում կանգնած է եղել աստվածու արձանը։ Եվ իհարկե, այն ինչ որ մենք շատ երկար ենք սպասել, այս քանդակը, այս արձանը, որը հայտնի է որպես Սատակյան Աֆրոդիտե։ Բայց երբ որ հայտնաբերվել է այն վայրում, որը Անահիտի պաշտամունքի հետ էր առնչվում։ Դա այսպես կոչված եկեղյաց գավառն էր, որի կենտրոնը Երիզան էր, Երիզայից մոտ 10 կիլոմետր հյուսիսընկած Սատաղ վայրում է հայտնաբերվել, դրա համար երբ որ հայտարարվեց, որ այսպիսի բան է գտնվել, մեր մեծագույն գիտնականներից մեկը Ղևոն Դանիշյանը միանգամից բնորոշեց, որ սա Անահիտն է։ Երբ որ հայտնաբերվել է այս արձանը 1871 թվականին, Մեծ Բրիտանիայի անտիկ առարկաների պահպանողը միանգամից սիրահարվել է այս արձանին և ամեն ջան գործադրել է որսակա բրիտանական թանգարան։ Ինչպես ժամանակ։ Պատրաստվելու կարևոր խորհրդանիշ։